Ողջույն, սիրելի հայրենակիցներ, գիտեք, որ այս շաբաթասկզբին Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը հանդիպել էր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանի շատ կարևոր քննարկման համար։ Քննարկման նյութը դատաիրավական բարեփոխումներն էին, անցումային արդարադատությունը եւ հատկապես վեթինգը, ըստ էության նախարարը վարչապետին ներկայացրեց, որ առանց սահմանադրական փոփոխությունների հնարավոր չէ դատավորների շրջանում վեթինգ կամ, ինչպես ընդունված է հայերենում ասել, զտում իրականացնել դատավորների շրջանում եւ ներդնել անցումային արդարադատության գործիքներ։ Եվ վարչապետի գրեթե լուր համաձայնությունը արդարադատության նախարարի հիմնավորումներին ըստ էության կարևոր նշան էր, կարևոր ազդակ էր, որ իշխանությունը հրաժարվում է իր իսկ իրագործած Թավշյա հեղափոխության հիմնական հռչակումներից մեկից՝ արդարության վերականգնում եւ արդարադատության հաստատում։ Գործնականում անհնար է առանց դատական համակարգի զտման, առանց դատական համակարգի հենց զտման միջոցով առողջացման Հայաստանում հասնել արդարության վերականգնման կամ հաստատման։ Եվ այդ քննարկման ժամանակ արձանագրվեց, որ ոչ միայն դատավորների շրջանում զտում չի իրականացվելու, այլև պետությունը պատրաստվում է հարկատուների հաշվին 50%-ով բարձրացնել այդ հանցագործ դատավորների աշխատավարձը։ Այսինքն ստացվում է, որ մենք ոչ միայն հանդուրժելու ենք անցյալում հանցավոր ապօրինի որոշումներ կայացրած, մարդկանց քաղաքական հետապնդումները, հարստահարումը, կեղեքումը օրինականացրած դատավորներին, այլ մի բան էլ պետք է ավելացնենք նրանց աշխատավարձը։ Այն դեպքում, երբ արդարադատության նախարարը պետք է ոչ թե վարչապետին հիմնավորեր, թե ինչու հնարավոր չէ իրականացնել վեթինգը կամ անցումային արդարադատությունը, այլ ճիշտ հակառակը։ Նրան պետք է զեկուցեր ուղիղ 1 տարի առաջ, մայիսի 20-ին, դատաիրավական համակարգում համալիր բարեփոխումներ իրականացնելու վերաբերյալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի տրված հանձնարարականի կատարման ընթացքի վերաբերյալ։ Որևէ մեկը չի մոռացել, որ հենց 1 տարի առաջ ես ազգային ժողովում պահանջում էի Ռուստամ Բադասյանի իրավանախորդի Արտակ Զեյնալյանի, մեր շատ լավ ընկեր Արտակ Զեյնալյանի հրաժարականը մի պարզ պատճառով, որ նա հապաղում էր, որ նա դանդաղում էր անցումային արդարադատության եւ ընդհանրապես դատաիրավական բարեփոխումների փաթեթ բերելու հարցում։ Իսկ այդ հանձնարարականը տրվել էր դեռևս 2018 թվականի օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում կառավարության գործունեության 100 օրվա ամփոփիչ հանրահավաքում։ Եվ իմ խորին համոզմամբ 2019 թվականի մայիսի 20-ի Նիկոլ Փաշինյանի հանձնարարականը ենթադրում էր համալիր վեթինգ եւ անցումային արդարադատության իրականացում, որը ըստ էության արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը նրա ձևակերպումը, նրա մոտեցումը եւ նրա ներկայացումը վարչապետին խոսում է ուրեմն ոչ թե այդ հանձնարարականի իրագործման, այլ այդ հանձնարարական ուղղակի տապալելու մասին։ Եվ ինչպես առիթ եմ ունեցել իմ ազգային ժողովի ելույթում նշելու, վարչապետի մոտ տեղի ունեցած այս քննարկումը ոչ այլ ինչ էր, եթե ոչ դատաիրավական համակարգում հեղափոխության տապալում, հեղափոխության պարտության արձանագրում եւ արդյունքներն իրենց սպասեցնել չտվեցին։ Նախկին իշխանությունների ուղղակի եւ անուղղակի ազդեցության տակ գտնվող դատական համակարգը իշխանության այս անկարողությանն ու հայտարարված նպատակներից նահանջը ընդունեց որպես յուրահատուկ ինդուլգենցիա առ այն, որ ոչ միայն ներվելու են անցյալում իրենց գործած հանցանքները, ոչ միայն հանդուրժվելու է նրանց կողմից կայացված ապօրինի դատական ակտերը, այլ նաև պետությունը բարձրացնելու է նրանց աշխատավարձը։ Իշխանությանն այս ուղերձն ընդունելով որպես
ամենաթողությունը շարունակելու հնարավորություն, դատական համակարգը անհապաղ շտապեց պատասխանել շատ կոնկրետ դատական ակտով։ Հենց նախորդին Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Հրաչիկ Սարգսյանը, ով հայտնի է նախկին իշխանությունների օրոք դիզած հարստությամբ, արդարացրել եւ առաջադրված մեղադրանքում ուրեմն արդարացրել է Դոն Պիպո մականունով հայտնի Արթուր Ասատրյանի։ Իմ ձեռքի տակ է մեղադրական եզրակացության համառոտ բովանդակությունը բոլոր ապացույցներով, թե ինչպես չէր կարող այս գործով արդարացվել Արթուր Ասատրյանը, նրան մեղսագրվող հանցանքը վկայող բազմաթիվ ապացույցներ կան։ Այս վճռով մի կողմից Հրաչիկ Սարգսյանը ամբողջ դատական իշխանության անունից պատասխանում է իշխանության այն ուղերձին, որը տրվեց այս շաբաթվա սկզբին վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուստամ Բադասյանի միջև քննարկման ժամանակ։ Հրաչիկ Սարգսյանը ըստ էության դատական համակարգի անունից պատասխանեց ոչ միայն դատավորների ամենաթողությունը հանդուրժող իշխանությանը, այլև մեզ բոլորիս եւ բոլոր նրանց, ովքեր հավատում էին, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխության արդյունքում երկրում իրականացվելու են արմատական բարեփոխումներ, որ այլևս արդարադատություն չեն իրականացնելու ծախու դատավորները, ուրեմն մենք բոլորս միամիտ ենք եղել եւ ամեն ինչ շարունակելու է մնալ նախկինի պես։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ մեզ բոլորիս հայտարարված պատերազմի շարունակություն։ Պատերազմ, որում ցավոք նախկին իշխանություններն ու քրեա օլիգարխիան առայժմ շարունակում են հաղթանակներ արձանագրել նաև նման վճիռների, նման խայտառակ դատական ակտերի տեսքով։ Այսօր իմացա, որ Դոն Պիպոն կամ Արթուր Ասատրյանը, որը այն անձը չէ, ում ես պետք է առհասարակ անդրադառնամ, եւ նրա ներկայացուցիչը թերթերից մեկին տեղեկացրել է, որ նրանք պատրաստվում են ինձ դատի տալ կայքերից մեկում հրապարակված մի նյութի պատճառով, այդ նյութի բովանդակությունը վերագրելով ինձ, նշելով, որ ես եմ այդ նյութի հեղինակը։ Ես ուզում եմ այս մարդկանց ուղղակի զգուշացնել, որ ես սովորական մեկը չեմ, ով լծվել է քրեա օլիգարխիայի ձեր նման հանցագործների դեմ պայքարին։ Ես ուզում եմ իրենց նաև հիշեցնել, թե ես որտեղ եմ իմ անազատության տարիները անցկացրել, որքան եմ անցկացրել, ում հետ եմ անցկացրել եւ խորապես գիտակցում եմ իմ քայլերի հետևանքները։ Որևէ կասկած մեկը չունենա, որ իմ վճռականությունը անսահման է Հայաստանում արդարության եւ արդարադատության հաստատման գործում։ Ով կուզի լինի եւ ով կուզի կանգնի այդ ճանապարհին։ Որևէ մեկը հանկարծ չկասկածի իմ հետևողականության եւ իմ կամքի մեջ։ Այս անձին Պիպոին ուզում եմ հիշեցնել, որ ամիսներ առաջ ինքը իր ծանոթների միջոցով խնդրում էր, որպեսզի ես իրեն հանդիպեմ եւ ինձնից բարի կամեցողություն էր ակնկալում։
Ես իհարկե մերժեցի իր ծանոթին Երևան հյուրանոցում, որտեղ այդ ժամանակ ապրում էր այս անձը, ուրեմն հանդիպել եւ առասարակ գործ ունենալ նրա նմանների հետ։ Առասարակ ուզում եմ որպեսի իդեմս այս անձնավորության որևէ մեկը չկասկածի, որ Հայաստանում վստահաբար իշխանության մեջ եւ իշխանությունից դուրս շարունակում են գտնվել մարդիկ, ովքեր որևէ կերպ եւ ոչ մի միլիմետր չեն զիջելու եւ չեն թույլ տալու, որպեսզի Հայաստանում հանցավորությունը, Հայաստանում քրեական ենթամշակույթը եւ առասարակ այս տեսակի ազդեցությունը մեր քաղաքական կյանքում տեղ ունենա։ Եվ ակնհայտորեն չենք կարող չարցանագրել, որ դատաիրավական համակարգը ըստ էության մեր երկրի աքիլեսյան գարշապարն է, որը փորձ է արվում այս պահին ջարդել։ Դա այն ոլորտներից մեկն է, որում նախկին իշխանություններն ու ներկա ըստ էության օլիգարխները շարունակում են լրջագույն ազդեցություն պահպանել։ Եվ այդ ազդեցությունը ել ավելի է ամրապնդվում նախկին իշխանությունների կամակատար սահմանադրական դատարանի գոյությամբ, որը թիկունք է յուրատեսակ դատական համակարգի եւ դրանում նախկինից մնացած ու նախկինների շահերը սպասարկող դատավորների համար։ Մինչդեռ մենք ըստ էության տապալեցինք սահմանադրական ճգնաժամը, սահմանադրական դատարանի խնդիրը հանրաքվեով լուծելու հարցը, իսկ դատական համակարգում հրաժարվելով վեթինգից կանաչ լույս ենք վառում նախկին հանցագործ դատավորների գործունեության շարունակության համար։ Վստահ չեմ, որ իշխանությունը ամենայն խորությամբ գիտակցում է, հասկանում է դատական համակարգում արկա իրավիճակի լրջությունն ու վտանգավորությունը։ Հակառակ պարագայում իշխանությունը որևէ պարագայում չեմ կարծում, որ կնահանջեր իր հայտարարած նպատակադրումներից եւ գործնական քայլեր չեր ձեռնարկի առնվազն դատական համակարգը արմատապես առողջացնելու, մաքրելու, նախկին ազդեցությունից ձերբազատելու համար։ Իրավիճակն իսկապես լուրջ է եւ ես համարձակվում եմ պնդել, որ եթե մենք չսթափվենք ու ձեռնամուխ չլինենք դատական համակարգը օր առաջ առողջացնելու եւ բարեփոխելու աշխատանքները չհամակարգենք եւ չսկսենք, մենք կարող ենք տապալել հեղափոխությունն ընդհանրապես, քանի որ դատական համակարգը ինքնին արձակելով այսպիսի վճիռներ քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ մոտենալու է իշխանությանը, պետությանն ու հասարակությանը հայտարարված պատերազմում իր վերջնական հաղթանակի։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը վարչապետին ներկայացնում է դատական համակարգում կոլապս թույլ չտալու փաստեր, իրողություններ, նրան են երկրորդում բարձրագույն դատական խորհրդի որոշ անդամների հարցազրույցներ։ Իհարկե կոլապս մենք չենք կարող թույլ տալ դատական իշխանությունում, բայց միևնույն ժամանակ մենք խոսում ենք մոտավորապես 30-40 դատավորների մասին, ովքեր հեղափոխությունից անմիջապես հետո հերթ էին կանգնել, որպեսզի դիմում ներկայացնեին եւ հեռանային դատական համակարգից, շատ լավ հասկանալով եւ իմանալով, թե ինչպիսի հանցագործ եւ հանցավոր որոշումներ են կայացրել մեր քաղաքացիների դեմ, պետության դեմ։ Մինչդեռ նրանց այսքան ժամանակ տրվեց եւ հիմա ինդուլգենցիա է շնորհվում եւ սա նման է երեխաներին մանկապարտեզում դաստիարակող մանկապիղծ դայակների դաստիարակներին, որոնց մենք փաստորեն հանուն նրա, որ այլ դաստիարակներ եւ դայակներ չենք կարող
օրինակ գտնել, ներգրավել մեր երեխաներին շարունակում ենք տանել այդ նույն մանկապարտեզ, այդ նույն մանկապիղծների մոտ միայն նրա համար, որ այլ դայակներ կամ այլ միջոցներ չկան, այլ դայակներ եւ դաստիարակներ ներգրավելու։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը նախկին երկու իշխանությունները պետության ու իշխանության զավթումը իրականացրել են վերահսկողություն սահմանելով մի կողմից քրեաօլիգարխիայի, այսինքն խոշոր կապիտալի, մյուս կողմից իշխանության բոլոր ճյուղերի, այդ թվում դատական համակարգի նկատմամբ։ Եվ Թավշյա հեղափոխությամբ փոխվել է այս համակարգերից ընդամենը մեկը։ Քաղաքական իշխանությունը, օրենսդիր ու գործադիր իշխանությունը ամբողջությամբ ապա օլիգարխացվել է։ Մյուս ենթահամակարգերը, քրեաօլիգարխիկ ծագում ունեցող խոշոր կապիտալը եւ դատական համակարգը դեռևս շարունակում են գտնվել նախկին հանցավոր իշխանությունների ուղղակի եւ երբեմն անուղղակի ազդեցության տակ։ Այդ համակարգերի վրա ունեցած ազդեցությամբ են նրանք պատերազմ հայտարարել պետությանն ու մեզ բոլորիս հասարակությանը, ժողովրդին, ազգին։ Եվ պետք է խոստովանել, որ այդ պատերազմում նրանք առայժմ հաղթում են։ Կամ առնվազն արձանագրում են առավելություն։ Եվ ունենալու են այնքան ժամանակ, քանի դեռ իշխանությունը չի օգտագործել հասարակությունից տրված վստահության այն ահռելի մանդատը, որը չի ականազերծել գոնե դատական համակարգը։ Իսկ այսպիսի կարևոր ռեֆորմ կարելի է իրականացնել եւ հնարավոր է իրականացնել, երբ ունես համեմատաբար բարձր վարկանիշ, որը օբյեկտիվորեն իշխանությունը կորցնելու է։ Իրավիճակի նրբությունն այն է, որ նաեւ այսպիսի քայլերով հեղափոխության ժամանակ հայտարարված նպատակներից նահանջելով է կորսվում ու մսխվում այդ վստահությունը։ Այս իրավիճակը դատարանների կողմից կայացվող նման խայտառակ ու քրեաօլիգարխիային սպասարկող վճիռները պետք է հերթական ու վերջին անգամ հազանգ դառնան իշխանության համար սթափվելու ու իրականացնելու այն արմատական բարեփոխումները, որոնց համար վստահության մանդատ է ստացել գործող իշխանությունը մեր քաղաքացիներից։ Այլապես կարճ ժամանակ հետո մենք ստիպված ենք լինելու արձանագրել հեղափոխության ոչ թե ոլորտային, այլ արդեն վերջնական պարտությունը կամ ձախողումը, տապալումը քրեաօլիգարխիային եւ նրա այսպես առանձին նրա ազդեցության տակ գտնվող պետական, քաղաքական ոլորտներին, այս դեպքում կարևոր իշխանության մի ճյուղին, դատական իշխանությանը։ Սա էր հիմնական ասելիքս, ես հույս ունեմ, որ մենք շարունակում ենք մեր պայքարը եւ որևէ կասկած չկա, որ մենք մեր այդ պայքարի մեջ լինելու ենք ավելի հետևողական, ավելի համառ եւ ավելի հատու մեր պահանջների մեջ։ Մնացեք բարով, լավ շաբաթավերջ եմ մաղթում, նոր անելիքներով, նոր ավյունով սկսելու ենք պայքարել դատական իշխանության առողջացման համար, միջոցների մեջ խտրություն չդնելով, քայլերի մեր ջանքերի մեջ մեզ չխնայելով։ Լավ մնացեք, ցտեսություն։